Ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, չուլանացված։ Ով որտեղ ինչ ոչ պետքական ապրանք ունի, մեկ էլ գնում ես, տենում ես, ասենք ինչ որ ավելացած մետլախ, պարկով ցեմենտ, ապալովկի հին կտորներ, ասենք մտնում ես, մարդը ինչի համար է եկեղեցի մտնում։ Մտնում է ինչ-որ հոգևոր հաղորդակցության ունենալու, չէ՞։ Մեկ էլ մտնում ես, նայում ես, այդտեղ աղբ ա լցրած, այնտեղ աղբ ա լցրած, այնտեղ ինչ-որ մեկի հին շորերն են, այնտեղ մեկը կոշիկներն ա դրել, այնտեղ մեկը իր հին կրավատն ա վերը դրել։ Բայց ոնց կարելի ա սենց, էլի, այսքան, ինչքան կարելի է այսքան կեղծ լինել, հարգելի ներկաներ, ինչքան կարելի է այսքան կեղծ, ինչքան կարելի է այդքան խոսել սրբության մասին ու այդքան արտասուրբ լինել։ Ինչքան կարելի է ոտի տակ տալ սրբությունները։ Ես պահանջում եմ, որ այնտեղ ստանդարտներ դրեք։ Չի կարա մեկը իր հին կոշիկները տանի եկեղեցում պահի։ Ասենք 7-րդ դարի, 9-րդ դարի, 11-րդ դարի եկեղեցում տանի իր հին բաները պահի։ Կամ միջոցառումներ են անում, շատ լավ, ոչ մեկ դեմ չի։ Հարիսա ենք եփում, մատաղ ենք անում, էս ենք անում, էն ենք անում, շատ լավ։ Հետևներից թող մաքրեն։ Դա իմ որպես հոգևոր զգացմունքներ ունեցող մարդու եւ համոզված եմ բազմաթիվ մարդկանց ինձ վիրավորում է, որ ես մտնում եմ այնտեղ, տենում եմ աղբանոց են սարքել։